Բացահայտել և խրախուսել ակտիվ, ճկուն և պայծառ մտածելակերպ ունեցող ուսանողներին, որոնք սովորում են Հայաստանի Հանրապետության պետական կամ մասնավոր բուհերում։ Հենց այս նպատակն է հետապնդում Ամերիաբանկի «Իմ Հայաստան, իմ ապագա» ուսանողական մրցույթը, որի հաղթողները հավաքվել էին մեկ հարկի տակ՝ ոչ միայն տոնելու հաղթանակը, այլև ծանոթանալու, շփվելու ու հետաքրքիր ելույթներ ունկնդրելու համար։ Մրցույթի արդյունքում 200 ուսանող 2025-2026 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ընթացքում 4 ամիս շարունակ ստացել է ամսական 50 հազար ՀՀ դրամ կրթաթոշակ։ Արդեն երկրորդ տարին անընդմեջ Ամերիաբանկը իր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերի շրջանակում իրականացնում է «Իմ Հայաստան, իմ ապագա» ծրագիրը։ Մրցույթին կարող էին մասնակցել Հայաստանի Հանրապետության գործող պետական կամ ոչ պետական բուհերի ուսանողները, որոնք դիմելու պահին ունեին Ամերիաբանկի Visa Student տեսակի գործող քարտ։ Հաղթողներն ընտրվել են երկու չափանիշների համադրմամբ՝ կուտակային միջին որակական գնահատական՝ ՄՈԳ, և մրցույթի շրջանակում անցկացվող ինտելեկտուալ թեստի արդյունքներ։ Նման ծրագրերը ոգևորում են ուսանողներին, որովհետև երբ որ իրենք ընդունվում են բուհ, սկզբից միգուցե իրենք բավականին մեծ անջատում են տեսնում աշխատաշուկայից։ Մենք իրենց պետք է տանք գիտելիքներ, որ իրենց ամբողջ կյանքի ընթացքում, իրենց բոլոր պաշտոններում իրենք կարողանան իրենց կոմֆորտ զգան, ունենան համապատասխան գիտելիքներ։ «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթը առաջին անգամ անցկացվել է 2024 թվականին։ Մինչ օրս «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթի շրջանակում հաղթող է ճանաչվել և կրթաթոշակի արժանացել Հայաստանի Հանրապետության 18 պետական և մասնավոր բուհ ներկայացնող 360 ուսանող։ Բացի դրանից, 2024 թվականի մրցույթի արդյունքներով 10 ուսանող մասնակցել է կարճաժամկետ կրթական ծրագրի ԱՄՆ Բերքլիի համալսարանում, ևս երեքը ստացել է ֆինանսավորում իրենց ներկայացրած ծրագրերի իրագործման համար։ Մեծ շնորհակալություն հայտնեմ Ամերիաբանկին և ողջ թիմին այս շատ հրաշալի նախաձեռնության համար։ Շատ կարևոր է, որ կան կազմակերպություններ, որոնք ներդրումներ են անում ոչ միայն տնտեսական և բիզնեսի ոլորտներում, այլ նաև կրթության և երիտասարդների ներուժի զարգացման գործում։ Ամերիաբանկը ընկերություն է անում երիտասարդ սերնդի հետ շատ ավելի վաղ ժամանակաշրջանից։ Մենք իրենց հետ համագործակցում ենք թե որպես աշխատակից, թիմակից և անելով մի քանի Generation A ծրագրեր ներգրավել ենք նոր աշխատակիցներ։ Իմ մեծ թիմի մեջ մոտ 40%-ը Generation A, այսինքն նոր ավարտ երեխաների միջոցով համալրված թիմ է, ու ֆանտաստիկ արդյունքներ ունենք մեր լավ թիմակիցների հետ։ Ամփոփիչ միջոցառման օրակարգը հագեցած էր։ Ինտերակտիվ պանելային քննարկում, խոսնակների ելույթներ, հաջողության պատմությունների վերաբերյալ խաղեր և այլն։ Ելույթիս ընթացքում շատ անկեղծորեն կիսվեցի իմ կյանքի շրջադարձային պահերով, այն պահերով, կյանքի այն կետերում ես ինչ գիտակցման եմ եկել, ինչ եմ հասկացել, ինչ եմ ձեռք բերել, առօրյաս ինչպես եմ ձևափոխել, որ այդ կետերը պահեմ ու որը կարելի ասել հենց իմ Ա կետն է, ու կարելի Ա կետը, եթե խորհրդանշում է հաջողության բանալին, այն կետերը, որոնց ժամանակ ինչ որ բան գիտակցել ես, հասկացել ես ու դրանից հետո ակնհայտ տեսել ես, թե ինչպես է կյանքդ փոխվում, ինչպես են հաջողությունը հաջողությանը հաջորդելով գալիս քո կյանք, կիսվեցի այդ կետերի մասին։ Նշենք, որ Ամերիաբանկը ունի նաև հատուկ առաջարկներ ուսանողների համար։ Մասնավորապես, Visa Student քարտը տրամադրվում է անվճար 4 տարով առանց սպասարկման վճարի։